Բարև ձեզ, դուք դիտում եք հրապարակումը, թե ինչ ենք պատմելու այս հաղորդմանը նախ կարճ մի քանի տողով։ 100 միլիարդ դրամը գերազանցող ճանապարհաշինական աշխատանքներ 2023-ին նորոգվել, հիմնանորոգվել է ավելի քան 450 կիլոմետր ճանապարհ։ Փոփոխություններ դպրոցների շինարարության մրցույթների կարգում պետությունը պատրաստ է գործակցել որակով աշխատող կազմակերպությունների հետ։ Ընդլայնվել է դոտացիոն հատկացումների բյուջեն, ով որքան գումար կստանա հարցազրույց տաղավարում։ Պետությունը ամբողջությամբ ստանձնում է թոշակնպաստի գումարների անկանխիկ տնօրինման քեշբեքի ֆինանսավորումը։ Մեկնարկում է ընդունելության միասնական քննությունների առաջին փուլը, հայտագրվել է 9000-ից ավելի դիմորդ։ 2023-ին միայն կառավարության ֆինանսավորմամբ ավելի քան 450 կիլոմետր ճանապարհ է նորոգվել, հիմնանորոգվել։ Ներդրումը գերազանցել է 100 միլիարդ դրամը։ Ճանապարհաշինական 2023-ը հատկապես արդյունավետ էր Հյուսիս հարավի կառուցման համար։ Ակտիվ աշխատանք է տարվել Աշտարակ-Գյումրի ճանապարհահատվածի ավելի քան 30 կիլոմետրի վրա։ Այս տարի շինտեխնիկան գործի կդրվի հարավում, Մեղրի անցակետից Քաջարանի թունել շինարարությունը կմեկնարկեն մինչև փետրվար։ Տարվա այս եղանակին մշտապես ձնառատ է Եղեգնաձորից 24 կիլոմետր հեռու գտնվող Գնիշիկը, ծովի մակարդակից 2060 մետր բարձրության վրա։ 70 բնակիչ ունեցող փոքրիկ գյուղ է վերջին տարիներին մարզի զբոսաշրջային ուղություններից մեկը։ Գալիս են տարբեր երկրներից։ Քարայծերի շարժին հետևելուց մինչև քայլերշավներ գրավում է վայրի բնության սիրահարներին։ Հետարքիա իրանց քայլերը նորավանք, լեռան հեծանվորդներ ունենք, մի խոսքով զբաղումները շատ է։ Օրեր առաջ են ճանապարհել նոր տարին Գնիշիկում դիմավորած ռուս զբոսաշրջիկներին։ Գյուղի հնաբնակներից է, նկատում է, բնակավայրի զարգացման նոր հեռանկար է բացվում։ Մի քանի ամիս է ճանապարհը նորմալ է։ Եկածողը նորից ասում է ճանապարհ լավ է, հաջորդ տարիներ կգանք։ Իզրանից առաջ ճանապարհը որ վատ էր, ասում են, չեն գալու, ճանապարհը վատ է։ Գնիշիկը Եղեգնաձորին կապող հանրապետական նշանակության 18 կիլոմետր ճանապարհի 12 կիլոմետրը հիմնանորոգել են անցած տարի։ Պետբյուջեի միջոցներով կատարել են մեծածավալ հողային աշխատանք, հիմնանորոգել երթևեկելի մասը կահավորել։ Ճանապարհի մնացած հատվածի շինաշխատանքները այս տարի կսկսեն։ Մինչև այս հիմնանորոգումը անցնում էին մոտ կես դար առաջ կառուցված քարուքանդ ճանապարհով։ Ճանապարհը ունի ռազմավարական նշանակություն։ Ճանապարհի վերանորոգումից հետո բավականին մեծ հետաքրություն է առաջացել բնակավայրի նկատմամբ։ Արդեն 40-ից ավելի տնամերձեր են բաժանվել, դեռևս կան բավականին ցանկացողներ, նու համակապետանը ձեռնարկում է համապատասխան քայլեր նրանց ևս բավարարելու համար։ Այս ճանապարհը մարզկենտրոնին է կապում նաև սահմանամերձ Խաչիկը, անցնում է Ագրակաձոր բնակավայրով, որտեղ նորացրել են նաև ջրահեռացման համակարգը, կառուցել մայթեր։ Անցած տարի կառավարության ֆինանսական միջոցներն ուղղվել են մոտ 100 կիլոմետր միջպետական, նույնքան էլ հանրապետական և 107 կիլոմետր տեղական նշանակության ճանապարհների հիմնանորոգմանը։ Իրականացրել են նաև միջին նորոգման աշխատանքներ 148 կիլոմետր։ Հանրապետության նորոգված ճանապարհների մեծ մասի 542 կիլոմետրի շինաշխատանքների պատասխանատուն ճանապարհային դեպարտամենտն է, զգալի հատվածն արդեն շահագործվում է։ Այս տարի արդեն ճանապարհաշինության հատկացված միջոցները վարկային և պետական բյուջեի միջոցների համատեղ գերազանցեցին 100 միլիարդ դրամը և աննախադեպ էր նախորդ բոլոր տարիների հետ համեմատած, շուրջ 60 միլիարդ դրամ ծախսվեց հիմնանորոգման ծրագրերի մասով, շուրջ 6 միլիարդ դրամ ծախսվեց միջին նորոգման ծրագրով, իսկ մնացածը հիմնականում ճանապարհների պահպանման շահագործման և միջազգային դոնոր կազմակերպություններով ֆինանսավորող ծրագրերն են։ 2023-ին ճանապարհաշինական աշխատանքներն արդյունավետ են եղել նաև Հյուսիս հարավին, ակտիվ գործ են արել Աշտարակ-Գյումրի ճանապարհահատվածում, ավելի քան 30 կիլոմետր։ Թալինից դեպի Գյումրի հատվածը և Աշտարակի Ագարակ բնակավայրի հինագիտական մասը շրջանցող շուրջ 8 կիլոմետր է ամբողջությամբ ավարտենք աշնանը, 34 կիլոմետրի շուրջ 20 կիլոմետրը նույնպես նախատեսում ենք հանձնենք շահագործման և ընդամենը շինարարությունը կգնա 14 կիլոմետրի վրա։ Հյուսիս հարավի ամենահարավում Մեղրի անցակետից Քաջարանի թունել շինաշխատանքները կմեկնարկեն շուտով։ Գործն ավարտին հասցնելու համար կապալառուն 3 տարի ունի։ Այս սեզոնին ճանապարհաշինական աշխատանքների համար եղանակը բարենպաստ է միայն հարավում, մյուս մարզերում աշխատանքները կսկսեն հենց որ օրերը տաքանան։ 24 թվականին մենք բավականի մեծ առելի աշխատանք արդեն իսկ ունենք, ընդհանուր հիմնանորոգման ծրագրով պետական բյուջեից նախատեսված 57 միլիարդ դրամ,
41 միլիարդով մենք նախատեսում ենք հիմնանորոգել շուրջ 210 կիլոմետր ճանապարհ, իսկ մնացած 16 միլիարդը կուղվի դեպի այսպես ասած փոխանցիկ անավարտ օբյեկտները։ 2024-ին աշխատանքները կշարունակեն նաև Երևանը շրջանցող Վերին Պտղնի Մասիսի տրանսպորտային հանգույց ավտոճանապարհի երկու հատվածում, կտեղադրեն ասֆալտի վերջին շերտը, կկահավորեն անվտանգության էլեմենտներով, կավարտեն Գյումրիից Բավարա գնացող ճանապարհահատվածի հիմնանորոգումը, գործը կշարունակեն նաև այլ ճանապարհներին։ Նոր կարգ դպրոցաշինության մրցույթներում գործադիրը հնգամյա ժամկետում 300 դպրոց կառուցել հիմնանորոգելու ծրագիրն իրականացնելու համար փոփոխությունների է գնացել, որ գործընթացին կարողանան դիմել ու մասնակցել ավելի մեծ թվով շինարարական կազմակերպություններ։ Այս տարի նախատեսված է 170-ից ավելի դպրոցի շինարարություն։ Վստահելի պատասխանատու կազմակերպությունների համար աշխատանքային բարենպաստ պայմաններ ստեղծելուն կառավարությունը պատրաստ է, բայց նաև պահանջում է այնպիսի արդյունք, որ շենքը ենթակառուցվածքներով սերունդներին երկար ծառայի։ Պետության փողով դպրոց կրթահամալիր կառուցելու մրցույթի պայմանները փոխվել են։ Նպատակը շինարարության մեջ ավելի շատ շինարարական ընկերություններ ներգրավելն է, նաև գործն ավելի արագ կազմակերպելը։ Կառավարության ծրագրի հնգամյա ժամկետով պետք է կառուցել հիմնանորոգել 300 դպրոց։ Դպրոցների համար արդեն կառաջարկվեն օրինակելի նախագծեր, որտեղ որ մոդելներ ճիշտ կառուցել ինչ դիրքով, նախկինում առանձին ընթացակարգերով էր։ Հիմա մրցույթում հաղթած շինարարն ինքը կլուծի այդ հարցերը, կխնայեն ժամանակ, ռեսուրս։ Զրոյից ցածր աշխատանքների մասով կապալառունները իրանք լիցենզիա ունեցող նախագծային կազմակերպությունների միջոցով կապահովեն այդ տեղակապման նախագծերի մշակումը եւ մի գործընթացով ըստեյության կարելի ասել այդ խնդիրը կլուծվի։ Վերանայվել են շինարարներից պահանջվող երաշխիքների չափը։ Նախկին 30-ի փոխարեն հիմա որակավորման երաշխիքը 10-ից 30% է, ով որքան կտա կախված է շինարարությունն անող ընկերության վերջին 5 տարվա համախառն շրջանառությունից։ Կառավարությունը շատ ավելի շահեկան պայմանների առաջարկում հուսալիներին, կայուններին։ Միջև 2 միլիարդ դրամ շրջանառություն ունեցող ընկերությունների համար սահմանվել է 30%, 2-ից 4 միլիարդ շրջանառություն ունեցողների համար 20% եւ 4 միլիարդից ավել շրջանառություն ունեցող ընկերությունների համար 10% որակավորման երաշխիք։ Նոր կարգով պետությունը շինարարության ֆինանսավորման նոր մոտեցումներ կկիրառի։ Կանխավճարը կկազմի գործի համար անհրաժեշտ ընդհանուր ծախսի 10%-ը, իսկ եթե շինարարին ավելին է պետք, պետությունը կտա, բայց արդեն տոկոսագումարով։ Նույնիսկ այդ դեպքում պայմանն էլի շահավետ է, քանի որ բանկից վերցված գումարը շատ ավելի բարձր տոկոսով կլիներ։ Իդեպ շինարարության նախապես հաշվարկված ընդհանուր բյուջեն էլ կարող է տատանվել պայմանավորված շինանյութի գնի աշխատաշուկայի վարձավճարի գործոններով։ Նախկինում վճարը միայն նախապես ֆիքսված արժեքներով էին, հիմա ըստ գնային տատանումների կլինեն վերահաշվարկներ։ Առաջինիսկ կատարողականից սկսած, եթե շինարարական շուկայում տեղի է ունեցել գների թանկացում կամ նվազեցում, ապա նվազման դեպքում կապալառուին չի փոխհատուցվի նվազեցված չափը, իսկ թանկացման դեպքում պետությունը կփոխհատուցի թանկացումը։ Գների տատանման 5%-ը ռիսկային այն սահմանաչափն է, որը պիտի կրեն պետությունն ու շինարարը երկուստեք։ Այ եթե ազգային վիճակագրական ծառայության հրապարակած տվյալներով գնային փոփոխություններն ավելի մեծ լինեն, փոխհատուցումը կլինի ավել կամ պակասի ամբողջ ծավալով։ 300 դպրոց ծրագրի շրջանակում 2024-ին նոր կարգով կլինի 170-ից ավելի շինարարության մրցույթի հայտարարություն։ Ֆինանսական համահարթեցման օրենքով ամեն տարի կառավարությունը միջոցներ է հատկացնում համայնքների ներդաշնակ զարգացումն ապահովելու համար։ Թեմայի մասին ենք խոսելու տաղավարում մեր հյուրը՝ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության համայնքային բյուջեների վարչության պետն է։ Պարոն Ալբերտյան, նախ 2023-ի ցուցանիշները փորձենք ամփոփել, ըստ էության ինչքան գումար հատկացվեց համայնքներին և եթե կան ընդհանրական ցուցանիշներ, այսպես ասած, ինչի վրա ծախսեցին համայնքները այս գումարը։ 2023 թվականին ֆինանսական համարտեսման մասին օրենքով կամ ժողովրդական զովասա դոտացիոն գումարները կազմել էին 69.7 միլիարդ դրամ, որոնք որ անհատույց տրանսֆերի կարգով տրվող գումարներ են եւ համայնքն է որոշում այդ գումարները ինչ ուղղությամբ ծախսի։ Մինչեւ 2023 թվականը ներառյալ համարտեսման մասին օրենքով սահմանված էր, որ 16 թվականին որ համայնքը ինչքան ստացել էր, դա ձեռք չենք տալիս եւ 69.7 միլիարդ դրամի եւ 47.1 միլիարդ դրամի տարբերությունը համաձայն այս օրենքի մենք կատարում ենք Բաշխում։ Այսինքն ստացվում է, որ մենք համարտեսման մասին օրենքով Բաշխում ենք 22.6 միլիարդ դրամը։ Դոտացիոն կառուցվածքը հիմնականում կազմված է երկու մասից՝ բնակչության թվականակ ամասներ կոչվում եւ ելնելով բյուջետային ապահովության մասով դա B մասն է ինքը իրականում եւ մենք ամասով
կարգավորումներ դեռևս մինչև 2023 թվականը ներառյալ չենք կիրառել։ Տարվերջին կատարեցինք համապատասխան փոփոխություն, որով մենք կարողացանք արդեն իսկ ոչ միայն բաշխել այդ տարբերության մասը, այլ ամբողջ օրենքի կիրառության մեջ մտավ եւ 2024 թվականին դոտացիոն գումարը արդեն իսկ կազմում էր 85.3 միլիարդ, ինչպես մենք գիտենք, դա համախմբված բյուջեի փաստացի եկամուտների 4% էր կազմում, այսինքն եթե 23 թվականին դա կազմում էր 69.7 միլիարդ, ապա 24 թվականին դա արդեն իսկ կազմեց 85.3 միլիարդ, եւ 24 թվականին առաջի անգամ մենք այդ բաշխումը կատարեցինք ոչ թե միայն տարբերության մասով, այլ 24 թվականին օրենք ամբողջ ուժով մտավ կիրառության մեջ, դա մեր 23 թվականի տարեվերջին կատարվող փոփոխությունների ամենակարևոր ցուցիչներից մեկն էր։ 2024-ին էլի են կոնստանտ վիճակով է լինելու, թե ինչ-որ գործակիցներ են սահմանված։ 2023 թվականի փոփոխությունով ոչ միայն բնակչության թվականակից ելնելով մեր բաշխումը կատարեցինք, այլ յուրաքանչյուր սահմանամերձ բնակավայրի համար նախատեսեցինք 5 միլիոն դրամ։ 24 թվականին առաջի անգամ էր, որ մինչև 3500 բնակիչ ունեցող համայնքներին յուրաքանչյուրին, դա 71 համայնքներից 8-ն են, իրենց նախատեսեցինք 50 միլիոն դրամ, այսինքն մենք 85.3 միլիարդ դրամից ամասով հատկացրեցինք, նոր միայն մնացող 84.5 միլիարդ դրամը բաշխվեց Բ մասով, այսինքն կախված ծախսային գործոններից, դրանք տրանսպորտային մաչելության գործոններ, մասշտաբի գործոններ, բարձրադիրության գործոններ, համայնքի կազմում ընդգրկված բնակավայրերի քանակի գործոններ եւ տարիքային կառուցվածքներ։ Այսինքն մենք 5 գործոններից 4-ում կատարեցինք համապատասխան փոփոխություններ։ Միայն տարիքային կառուցվածքի գործոնում փոփոխություն չկատարեցինք, որովհետեւ 0-ից 16 տարեկան եւ 63-ից բարձր տարիքի անձանց փոփոխություն տեղի չեր ունեցել, բնականաբար դրան չանդրադարձանք։ Ես ճիշտ եմ հասկանում, որ ինչքան համայնքը խոցելի է դառնում, այսպես ասած, ձեր նշված ճապոնիշները, այնքան ավելի շատ դոտացիոն միջոցներ են։ Այո, նախկինում 1700-ից մինչև 2000 մետր բարձրադիրության համար կիրառում էր 1.1 գործակից, այսօրվա մեր փոփոխություններով 1.1 գործակիցը սահմանեցինք 1.2, եւ 2000-ից ավել բարձր գտնվող բնակավայրի համար 1.25 գործակիցը սահմանեցինք 1.4 գործակից։ Իդեպ հաջորդ գործոնը, որը մենք կատարեցինք փոփոխություն, դա տրանսպորտային մաչելության գործոնի փոփոխություններ։ 23 թվականին հաշվարկը այսպեսին էր. շշկենտրոնից հեռավորություն, մարզկենտրոնից հեռավորություն տվյալ բնակավայրի կամ համայնքի, Երևանից հեռավորություն։ Նախկինում շշկենտրոնից հեռավորության համար նախատեսված էր 0.6 գործակից, բայց քանի որ ասենք խոշորացումը տեղ ունեցավ, այսինքն շշկենտրոն որպես այդպիսի հասկացում գրեթե վերացել է, եւ փորձեցինք այդ 0.6 գործակիցը նվազեցնել, սարքել 0.1, բայց փոխարենը Երևանից եւ մարզկենտրոնից հեռավորությունները մենք ուժեղացրեցինք։ Նախկին Երևանից հեռավորությունը 0.1 գործակից էր, սարքեցինք 0.3 գործակից, եւ մարզկենտրոնից հեռավորությունը 0.3-ը, սարքեցինք 0.6 գործակից։ Այսինքն դա նաեւ մեկ անգամ եւս մենք ցույց տվեցինք, որ կառավարությունը հետեւականը այն համայնքներին, որոնք որ մարզկենտրոնից կամ Երևանից հեռու են, բնականաբար իրենք ավելի շատ դոտացիոն գումարներ պետք է ստանային։ Պարոն Ալբերտյան, որքան էր որ անհատույց են տրամադրվում այս միջոցները մեծ հաշվով, բայց կառավարությունը արդյոք ունի լծակներ հասկանալու, արդյոք այդ գումարները ծախսվում են ի նպաստ համայնքների զարգացմանը։ Բյուջետային համակարգի մասին օրենքում կար այդպիսի կարգավորում, որ տվյալ տարվա վարչական մասի Պաուստային ֆոնդում նախատեսվում էր 5-ից 20% գումար, որը որ կարող էր ուղղվել ֆոնդային մաս։ Ֆոնդային մասում իրականացվում են ծրագրերը, որոնք որ համայնք իր առջև դրել է, այսինքն կապիտալ բնույթի ծրագրեր։ Մենք այդ սահմանաչափը ավելացրեցինք, 5-ից 20%-ը բարձրացրեցինք 5-ից 30%, որ համայնքը կարողանա, եթե իր մոտ գեներացվում է դրա ոչ միայն դոտացիա, այլ նաև սեփական եկամուտների բարձր մակարդակարություն գեներացնում է գումարներ, դա կարողանա հաջորդ տարի իրականացնել, ուղարկել ուղղել ֆոնդային մաս եւ իրականացնել կապիտալ բնույթի աշխատանքներ։ Դա իդեպ ասեմ, 21.5 միլիարդ դրամի հնարավորություն ստեղծվեց համայնքների համար, որ կարողանան վարչական մասից ուղղեն ֆոնդային մաս եւ իրականացնեն կապիտալ բնույթի աշխատանքներ։ Շնորհակալ եմ շատ հարցազրույցի համար, պարոն Ալբերտյան։ Ես լավ, շնորհակալ։
Բարելավել է կենսաթոշակ նպաստի գումարի անկանխիկ տնօրինման ու մինչև 5000 դրամ ամենամիս քեշբեք ստանալու հնարավորությունը։ Կառավարության որոշմամբ հիմա արդեն կապ չունի, թե որ բանկի քարտապան է քաղաքացին։ Բոլորը կստանան այդ գումարը, ընդ որում փոխհատուցման ամբողջ ծավալը կֆինանսավորվի պետբյուջեից։ Նախկինում 10% հետ վճարի կեսը կառավարությունն էր տալիս, մյուս կեսը սոցիալական նախաձեռնությանը միացած բանկերը։ Ծրագրի մեկնարկից հետո թիրախային խմբերի անկանխիկ դրամաշրջանառությունը 2023-ի տարեվերջին գերազանցել է 62 միլիարդ դրամը, մինչև մեկնարկը զրոյական էր։ Հասակակից ամուսինները նույնքան էլ աշխատանքային ստաժ ունեն, 40 դար յուրաքանչյուրին։ 9 տարի է, որ կենսաթոշակի են անցել և 1 տարի արդեն, որ թոշակի համար չեն հասնում Հայփոստ, ստիպված լինում հերթպահել։ Գումարը ստանում են քարտով։ Շատ հանգիստ է։ Երբ ցանկանում ես այն ժամանակ գիշերվա կեսին է կարող ես գնալ ստանալ։ Գործը հեշտացնող փոփոխություններին հեշտ են հարմարվում, շատ արագ յուրացրեցին անկանխիկ առևտուրանելու պարզ քայլերն էլ։ Մոտիվացնող էր նաև կառավարության կողմից շրջանառության մեջ դրված հնարավորությունը անկանխիկ վճարումների գնումների դեպքում հաջորդ ամիս 10% հետ վճար ստանալու։ Աշխատում եմ, որ ընդհանրապես քարտով առևտուրս անեմ, մի թոշակ ավելանում է վրեն, թոշակից ավել անգամ։ 13-րդ թոշակ է գալիս արդեն։ Թոշակառուի համար 5000 դրամն էլ ինչ որ բան է։ 5000 ես 5000 ամուսինը ստանանք, էլի ընտանիքում մեր համար մեծ բան է, 3 անչափահաս երեխեք են։ Արդեն այս հունվարից կենսաթոշակառուն կամ նպաստառուն թե որ բանկի քարտապան են, էական չէ։ Եթե ծրագրի մեկնարկից մինչև անցած տարեվերջ հետ վճար ստանում էին միայն այն քաղաքացիները, որոնք քեշբեքի ծրագրին միացած բանկերի շահառու էին, ապա կառավարության նոր որոշմամբ սահմանափակումները կհանվեն։ 10% հետ վճարն էլ, որի 5% էր պետությունը տալիս, իսկ 5-ը ներդնում էին սոցիալական նախաձեռնությանը միացած բանկերը, այսուհետև ամբողջությամբ կտա կառավարությունը։ Հիմա երբ որ ամբողջ գումարը տրամադրվել է պետական բյուջեի կողմից, կապ չունի կենսաթոշակային քարտը կամ սոցիալական նպաստի երաշխիքը որ բանկից է ստանում, այսինքն կարողանաս անկախիկ վճարներ իրականացնել, գնումներ իրականացնել եւ դա դիմաց ստանալ քեշբեք։ 2022-ի հուլիսից, որպես պիլոտային ներդրած ծրագրի արդյունավետությունը տեսնելով, կառավարությունը դարձրեց այն շարունակական մեկնարկային փուլում կենսաթոշակառուների նպաստառուների կողմից անկախիկ գործարքներ գրեթե չէին արվում։ Ծրագրի կենսունակության հանդեպ էլ թերահավատություն կար այն առումով, որ ավագ սերնդի ներկայացուցիչները կդժվարանան վարքագից փոխել նախապատվություն տալ քարտով գործարքներին, ընթացքը մինչդեռ հակառակն ապացուցեց։ Ոչ միայն շատ լավ դա կիրառվեց, այլ նաեւ էական ազդեցություն թողեց նաև կենսաթոշակային ապահովության ոլորտում, որովհետև մեր տարբեր թոշակների բարձրացման զուգահեռ սա նաև հավելյալ թոշակի բարձրացման էֆեկտ էր տալիս, որովհետև մինչև անգամ միջին հետ վճարը հասավ որոշ դեպքերում 4000 դրամ։ Եթե ծրագիրը մեկնարկային ամսում ընդամենը 16000 շահառու ուներ, 2023-ի տարեվերջին արդեն 164000-ից ավելի, անկախի գործարքների ծավալն էլ կարելի ասել զրոյականից հասել է 62 միլիարդ դրամի, ընդհանուր մինչև այժմ վճարվել է ավելի քան 5.2 միլիարդ դրամ հետ վճար, որից 4.6 միլիարդը միայն 2023-ին։ Միասնական քննության երկու հնարավորություն՝ ձմռանն ու ամռանը։ Արդեն երկրորդ տարին գնահատման և թեստավորման կենտրոնը դիմորդներին լրացուցիչ հնարավորություն է տալիս, հաշվի առնելով փաստը, որ քննությունները կարող են լինել ստրեսային և հաճախ դիմորդի հոգեվիճակը կարող է խանգարել գիտելիքները առավելագույնս ցույց տալ։ Այս փոփոխություններով գնահատականները դառնում են ավելի օբյեկտիվ, ապագա ուսանողներն էլ ծանոթանում են քննության կարգին, եթե ինչ կարողանում են նաև հստակ իմանալ իրենց արդյունքը, անհրաժեշտության դեպքում բարելավել արդեն երկրորդ փուլում։ Այս պահին շատ լարված են քննությունների հետ կապված, բայց լավ։ Միասնական քննությունների նախապատրաստական այս փուլում Մարիայի համար սովորական են դարձել նույնիսկ անքուն գիշերները, ավարտական դասարանի աշակերտուհին որոշել է մայրբուհի ուսանող է դառնալու։ Լարվածությունը մի փոքր թուլացնում է միասնական քննության երկու հնարավորությունը։ Քննությանը մասնակցելով նախ կիմանաս, թե այսքան պարապելով ինչ արդյունք ես գրանցել, ու երկրորդ քննությանը արդեն լարվածությունը քեզ չի խանգարի, որտեղ դու ծանոթ ես եւ քննության կարգին, ոնց է անցկացվում, ինչը կարա քեզ խանգարի։ Բուհ ընդունվելու համար միասնական քննության երկու հնարավորություն տալու որոշում կառավարությունը 2022-ին կայացրեց։ Դիմորդները գիտելիքի ստուգատեսին մասնակցում են ձմռանը եւ ամռանը, ընդունելության համար ներկայացնում են լավագույն արդյունքը։ Նախորդ տարի ձմեռային քննությանը 6856 դիմորդ էր մասնակցել, 2024-ին հայտագրվել է 2800-ով ավելի։ Դիմորդը հնարավորություն է ունենում իր թերությունները բացահայտելու, ավելի լավ պատրաստվելու, առարկաների ընտրության
հարցում եւս ճշգրտման հնարավորությունն է։ Մենք ունենք դիմորդներ, որոնք հունվար փետրվարին հանձնում են մեկ առարկա, հունիս-հուլիսին այլ առարկա են հանձնում։ Գնահատման թեստավորման կենտրոնում նախապատրաստական աշխատանքները նախորդ սեպտեմբերից են սկսել։ Առաջադրանքների մշակում, տպագրություն, առաքում արդեն ձևավորվել են քննական կենտրոնները, 14-ը Երևանում, 28-ը մարզերում տեղակայված, հիմնականում մարզկենտրոններում։ Մեկ մարզում ունենք երկու քաղաքում քննական կենտրոններ, Սյունիքի մարզն է, որտեղ քննություններ կազմակերպում են Կապանում եւ Գորիսում բոլոր առարկաներից, հաշվի առնելով աշակերտների այդ տարածումը հաղթահարելու խնդիրը։ Միասնական քննությունների ընթացքին կհետևի ավելի քան 700 աշխատակից, ով որ կենտրոնում է լինելու, տեղեկացնելու են քննությունից մեկ օր առաջ միայն։ Դասերին չխանգարելու համար քննությունները շաբաթ-կիրակի օրերին են։ Դիմորդները իրենց կենտրոնի մասին կծանոթվեն հունվարի 15-ին էլեկտրոնային նամակով։ Եթե դու եւ ուզում ես հանձնես, վերջացնես, դա շատ լավ հնարավորություն է, որ էլ 4 ամիս անիմաս չսպարապի։ Նախորդ տարի ձմեռային փուլի մասնակիցներից մոտ 800-ը բավարարվել է արդյունքով ու հրաժարվել երկրորդ հնարավորությունից։ Քննաշրջանը կմեկնարկի հունվարի 20-ին հայոց լեզու և գրականություն առարկայով, կամ փոփվի կենսաբանություն ռուսերենով փետրվարի 4-ին։ Դուք դիտում եք հրապարակումը, շնորհակալություն ուշադրության համար, առողջ եղեք։